կոկասի 90-րդ գլուխ եւ ընթերցենք 60-ից 62 խոսքերը։ Իսկ դու գնա Աստուարխայությունը քարոզի, մեկ ուրիշն էլ ասաց Տեր, գոյեtevից գամ, եւ ընթել նախ թույլ տուրինս, որ իմ տնեցիներին հրաժեշտ տամ, Հիսուս ասաց, որ ձեր կմաճի վրա է դնում եւ հետ նայում հալմալջե Աստուարխայության համար։ Ինչի մասին է խոսքը գրքին համատեքստը 50-րդ խոսքը ը assumé որ մեկ ուրիշն էլ ասաց մեկ ուրիշին էլ ասաց արի իմ հետivit եւ սա ասաց տես թույլտուր որ նախ գնամ իմ հորը <th> մենք հայկական մշակույթով սա չենք կարող հասկանալ որովհետեւ հայկական մշակույթի մեջ երբ որ մարդը մահանում է դումա թե հա հայկական մշակույթի աչքերով նայենք այս հատվածին մարդը մահացել է պես հոգի հանգստի կարքն է կամ դեռ նախապատրաստում են որտեւ մահանալու հաջորդ օրը հոգի հանգիստ են անում այն հաջորդ օրն էլ դրա հաջորդ օրն էլ թաղում են կազմագերպում եւ թվումա թե ես մարդու հայրը մահացել էր եւ Տեր Հիսուսը իրեն ասեց արիմ հետեւից հայրը ասեց գիտես ինչ վաղը կամ միսօրը ուրս թաղումն է ինչ կլինի թաղեմ նոր կամ Տերն էլ ասում է ոչ թող մերելները իրենց մերելներին թաղեն դու արի իմ հետևից եւ աստուարհական քարոզի։ Սա հայկական մշակութային ակնոցներն էին։ Հիմա իրականում մենք պիտի հասկանանք, ոչ միայն համաթեքստը, այլ նաեւ պիտի հասկանանք հրեական մշակույթը։ Եվ հրեական մշակույթը հետեւյալներ, մենք Անանյայի եւ Սափիրայի թաղման կարգը, եթե ուսումնասիրենք գործք առակելոցից, կհասկանանք, որ հիրաների մոտ թաղումը տերյեր ունենում ոչ միայն նույն օրը այլ նույն պահին մարտ մահացավ անմիջապես թաղում էին եւ հասկանում ենք որ այս տղայի հայրը մահացած չէր եւ հոգեհանգստի կարգը վաղը չէր լինելու միսօրն էլ թաղումը այլ այստեղ ուրիշ հարց կա եւ մշակույթի ուսումնասիրությունը ասում է հետեւյալը երբ որ ավակ ворթին չէր կազմակերպում հոր թաղումը լինեի սրանից գուցե ասում եմ հայերենս բավականին տարիկով է շուտով պիտի մահանա եւ ի՞նչ կլինի մի քանի ժամանակ սպասեմ կարողա մի ամսից մահանա կարողա մի քանի տարուս մահանա ես հետո կանպայման կդառնամ քո աշակերտը այսպես շատերն են ասում ինձ օրերում ասում են դեռ ժամանակը չի ես անպայման Հիսուսի աշակերտը կդառնամ մի քիչ էլ ես գործերս ավարտեմ նոր այս բիզնեսը հասցնեմ այս մակարդակին կամ երեխաներին մեծացնեմ կամ չգիտեմ մի քիչ տարիքով մեծանամ անպայման Հիսուսի հետևորդը դառնամ շատերն են, են էսպես մտածում եւ այս խոսքերը հենց այսպիսի մարտկանց են ուղուված եւ եթե arachnide-ը չեր թաղում իր հորը չեր կազմակերպում հոր թաղումը arachnide-ի բաժինը ժառանգության մեջ սա արդեն հրեական մշակույթն է այն ժամանակների աճրնեկի բաժինը ավելին էր, քան թե մյուս եղբայրներին։ Եվ եթե հորթաղումը չեր կազմակերպում այդպիսի օրենք կարեն ժամանակ, որ ով կազմակերպում է երկրորդ վորթիներ, երրորդ վորթիներ, աճրնեկի բաժինը գնում էր նրան, այսինքն այստեղ քնդիրը հենց այդպես թաղումը չեր միայն։ Եվ ժամանակը երկուորդ հատ արբերություն չեր, այլ այստեղ խոսքը նրանում էր որ եթե ես կամ քո աշակերտը դառնամ եւ հայերս հանկարծ մահանա քանի որ նույն օրն էին թաղելու եւ եւ մյուս տղան կազմակերպի ախորիմ ժառանգության մեծ մասը գնալու է Իրան ես սա այս հարցերը լուծեմ ֆինանսական հետո կդառնամ քո աշակերտը եւ Տեր Հիսուսը ասեց եւ նաեւ մյուս հատվածում հաջորդը տնեցիներին հրաժեշտ տամ նոր և ես երկուսին տերը մեկ հարցով պատասխանեց ասեց մաճի վրա ով зерքը դնում է ու հետ է նայում հարմար չի աստուարհական համար և մաճը դա տեսեလက် գուտան է որ իեզին կապում էին գուտանով վար էին անում այդ зерքերը որ դնում էին գուտանի վրա որպիսի ուղություն է ճիշտ ող են եւ վարը ուղիղ լինի э да это зеркало, որ դնում են, դա մաճ էր կոչվում։ Եվ ասում են, մաճի վրա որ դրեցիր, դու դառնում ես իմ ծառայողը։ Ինչ էս հետ մի նայ իր աշխարին հետինայր եթե դու անընդհատ հետ նայես, ասպես արեցի, ասպես ավել լավ կլիներ, ասպես անընդհատ քեզ ձգքի հինը, այդպես հետ էին նա նայում Եգիպտոսից դուրս եկած իսրայելացիները, որ ամեն դժվարության ժամանակ իսկ քրիստոնեայի կյանքում դժվարությունները պակաս չեն, կանանապատի դժվարությունները իսրայելացիների համար, ամեն դժվարության ժամանակ Իսրայելացիները ասում էին, լավ չէ Եգիպտոսում թեև سترուկենք, բայց ես ունենք, են ունենք, են ունենք։ Հիմա այստեղ դժվարությունների մեջ ինչ գիտենք, Աստված գցեմ ես べるել այստեղ սփանի գործանի։ Եվ նույնը շատ քրիստոնյաներ են անում։ Փոխանակ ամբողջովին նվիրվեն ጶս առաքյալիպես իրենց նեղությունների, հալածանքների դժվարությունների մեջ ծույց տան սերը, որ որ ասում 아이левես ես չեմ ապրում այլ Քրիստոսն է ապրում իմ մեջ այսպեսի ընդհաց կունենան, անընդհատ հետ են նայում, հետ են նայում, հետ են նայում։ Ճիշտ է, այն ժամանակ 사տանայի ստրկության տակ էինք, բայց այս ունենք են ունենք, են ունենք, մարդնավոր է մտածելակերպը։ Եվ ով ձերկը դնում է մաճի վրա, արդեն պիտի ապրի Քրիստոսի համար։ Դու կանչված ես Քրիստոսին ծառայելու հետ մի նայ հետևում ստրկության կյանքն է Քրիստոս իր արյան, իր խաչի զոհով քեզ ազատել է ստրկությունից եթե այդ ստրկությունից ազատվելուց հետո իմա դու Քրիստոսի մեջ ես որտեղ ոգին է այնտեղ ազատությունն է իմա Սուրբ ոգու հաղորդություն ունես Սուրբ ոգու տաճար ես եւ Սուրբ ոգին քո մեջ ա բնակվում եւ դու որ աշխարհայացness փոխել դու, որ արժեհամակարգն ես դարձրել Քրիստոսի սկզբունքներին համահունջ եւ ապրում ես թեեւ մարմնավոր դժվարություններ╚ ունես, բայց ներսում այդ խաղաղություն է, այդ մինայը։ Ոչ ոք, որ ձերքը մաճինա դնում եւ հետ նայում արխայցյան համար հալմար չի։ Ինչ է սանշանակո։ Հալմար չի արխայցյան համար։ Գուցե չմտնես այդ արխայությունը, եթե շատ հետ դա է, եթե շատ մարմնավոր բաներին է։ Առաջնահայտ։ եր, Մեզ երկնքում զորավոր հավիտենություն է սպասում։ Եվ այստեղ, որ ապրում ենք, պիտի ապրենք այնտեղ غانձեր դիզելով։ Այստեղ, որ ապրում ենք, պիտի մեր լույսը, որ Տերը մեզ խավարից ազատելა ու լույսի մեջ ատեղափոխել եւ մեր ճրակը վառել է եւ մենք արդեն այդ լույսից արտացոլում ենք մյուսներին։ Մեր լույսը մյուսներին պիտի ճանապարհ ցույց տա։ Մեր կյանքը տեսնելով մեր շրջապատի մարդիկ պիտի ուզենան դառնան հավատացյալ։ Գոնե համաձայնեն, որ սա ճիշտ կյանքն է։ Այլոչ թե ասեն, «Համ հավատացյալը համել էսպիսի բաներ անում» եւ գայթակցություն դառնանք ով ձեր կդնում է մաճի վրա ու հետ է նայում նա հալմարջի երկնքի արխայական համար